որ մեղուն երևա, ես ես բնավ չեմ տեսել, որ ապակիով բան են արգրեն սարքել։ Ես տելևիզոր է։ Հա։ Հա։ Տելևիզոր։ Ես ինչ գյուտես գտել։ Այ փակին այ մետ ներքևի բանը, փակվում է։ Չէ, չէ, այդ փակվում է։ Հա, ուրեմն այդ դրել ես միան որպեսի նայեն։ Որպեսի նայեն։ Միան առաջին բանը պիտի տեսնեն, բոլորն էլ դենց են տեսնելու։ Հա։ Ոնց են դրվում բաները։ Այս ենց։ Հա, դենց դրվել են։ Բերեմ շարեմ։ Չէ, չէ, մի շարեմ։ Ուզում ես շարեմ։ Չէ, այդ կապարիչը վրեն տիր, գրիշը։ Ուրեմն երբ որ մարդ կուզենա տեսնի, այդ բանը գիչացնի։ Հա։ Հա, լավ բանը։ Ես լավ բանը։ Մի բան ասա։ Ինչ ասեմ։ Ասա լավ։ Որց ենք անում, տենակ ոնց է ստացվում։ Հա, դե ես առաջի անգամն է դենց արգալ տեսնում եմ։ Ես թոնն է բանարե, թոնի։ Թոնին, ինքը դենց է ուզել։ Հա, ինտ է պահանջել։ Հա, լավ, օքե, ես իրամը գովարկեմ։